Պաշտպան հայրենյաց պայմանագրային ու պրոֆեսիոնալ զինվորական ծառայության անցման նոր ծրագիրը գործողության մեջ է։ Արդեն 3-րդ շաբաթը իրականացվում են դասերը, պաշտպան հայրենյաց ծրագրով անցնում են ուսումնական ծրագիր, հիմնական շեշտը դրված է քրական պատրաստության վրա, ֆիզիկական պատրաստության եւ մարտավարության վրա։ Հավականին մեծ ոգևորությամբ մասնակցում են անձնակազմը ու արդեն արդյունքներ նկատվում է։ Պայստատուփի լիսկավորմանը հասնել։ Առաջիկա 3 ամիսներին հայրենյաց ապագա պաշտպանները ուսումնական զորամասերում ու կենտրոններում կսովորեն, ձեռք կբերեն ֆիզիկական, մասնագիտական, կամային անհրաժեշտ ու պահանջվող որակները, կհանձնեն քննություններ եւ որպես պատրաստված մասնագետներ կմեկնեն զորամասեր։ Ամենաքիչ ծառայողը 6 ամսվա ծառայող է եւ ունենք անգամ որ 10-որից պետքա զորացրվեր եւ ցանկությունը հայտնել որ պետքա մասնակցի այդ պաշտպան հայրենաց ծրագրին։ Ծրագրի նպատակը ծառայության գրավչությունը բարձրացնելն ու պրոֆեսիոնալ, մարտունակ ու կոպված զին ծառայողներով համալրված ստորաբաժանումներ ձևավորելու համար ամուր հիմքեր ստեղծելն է։ Ներքև։ Գրակ։ Զինվորները մասնակցում են հաճույքով։ Զինվորները ունեն հետաքրքրություն դասերի եւ բոլոր առարկաների նկատմամբ, ինչը էլ ավելի օգնում է իրենց գիտելիքների ձեռքբերման համար։ Ընդհանուր արդյունքները բավականին գոհացնող են։ Արդեն ունենք բավականին առաջխաղացումներ եւ մեր ուժերով պատրաստ ենք ավելի զարգացնելու։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին են փաստում ոչ միայն զառ ուսումնական կենտրոնի սպաները, այլև հենց իրենք ծրագրի շահառուները։ Պատրաստ են դառնալ լավ մասնագետներ, հաղթահարել բարդ մրցակցությունն ու որպես հայրենյաց պաշտպան պատվով ու փառքով ծառայել զինված ուժերում։ Ծրագրին մասնակցում եմ մեծ հաճույքով, իմ ցանկությամբ։ Միշտ ուզել եմ զինվորական դառնալ եւ այս ծրագիրը իմ համար մի այնպիսի բան է, որ կարող եմ շարունակել զինվորական ծառայությունը ժամկետայինից հետո։ Վանիկն ու Գրիգորը մինչև պաշտպան հայրենյաց ծրագրի շահառու դառնալը ծառայել են զինված ուժերի հակատանկային ստորաբաժանումներից մեկում։ Սպաները ներկայացրեցին ծրագիրը, վաղագրվեցի հայրենիքի պաշտպանության գործում եւ որոշեցի շարունակել ծառայությունը որպես զինվորական։ Սպաների բարձր պատրաստվածության եւ օգտատարության շնորհիվ անձնակազմը շատ կարճ ժամանակում դառնա ավելի զգոր, մարդունակ եւ ուժեղ։ Նարեկն էլ 1.5 տարի ծառայել է հրթիռահրետանային զորամասում, գրադկայանքի մասնագետ է։ Ծրագրի մասին իմացել եմ մեր զորամասում, եկե ներկայացել են ծրագիրը, դուրս եկելա պայմանները։ Ես էլ իմ մեջ եղել է էլի այդ բա, որ տարուք ես ծառայել եմ ու ես զինվորական կյանքը սիրել եմ, դրա համար որոշեցի այս ծրագրով շարունակեմ։ 3 4 Անձնակազմի ֆիզիկական պատրաստությունը, մարտավարական գիտելիքները բարձրացնող ինտենսիվ պարապմունքներն անցկացվում են ամեն օր, անկախ եղանակային պայմաններից ու երբեմն սաստիկ ցրտից։ 1 2 3 4 5 5 2 3 4 5 5 2 3 4 5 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
չէ, սակայն բոլոր զինծառայողները պետք է կարողանան դա անել։ Նրանց գործողություններին հետևում են սպաները, արձանագրում թերությունները, տեղում շտկում դրանք։ Ծրագիրը առաջին հերթին շատ դուր եկա որպես երիտասարդության աջակցող ծրագիր եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ պարտքա որ ունես այս շարքերը։ Առաջին հայացքից ինձ մտածում է շատ բարդ կլինի, բայց հիմա ցանկացած նախադրյալ տեսնում եմ այս շարքերը համալրելը ու պրոֆեսիոնալ զինվոր դառնալու։ Սերոփը Սյունիքի մարզի Տաթև համայնքի Շինուհայր գյուղից է։ Մեկ տարվա զինվոր էր, երբ զորամասի սպաներից տեղեկացավ պաշտպան հայրենիաց ծրագրի մասին։ Ցանկացած դժվարություն ծնում է ինչ-որ մի հատ ավելի կարևոր բան, չէ՞։ Ինձ պետք է այս դժվարությունը, որպեսզի ես հասնեմ իմ նպատակին։ Իսկ պրոֆեսիոնալ, եթե կա պրոֆեսիոնալ բառը արդեն, տեսնում ես ընդ այդ ջանք, երանդ ու արդյունք։ Արդյունքը արդեն 3 շաբաթ այստեղ եմ տեսնում եմ, իսկ իմ ներդրած ջանքն ու երանդը դեռ քիչ է։ Ծրագիրը հնարավորություն կընձեռի պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր և երաշխավորված աշխատավարձ։ Ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաև հավելավճարներ, իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառուն կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։